Այստեղ ձայներեն ժողովրդին բերման կենթարկեն, ինչի համար բերման ամեղ մարդկանց, ինչի համար բերման կենթարկեն։ Իրանք ամեղ իմ եղբորս դեպքը բացահայտելու փոխարեն իրանք քայլեր կձեռնարկեն, այս մարդկանց բերման կենթարկեն, որպես ինչ։ Այս հարցը ես ուզում եմ բարձրաձայնել։ Կարելի է բան ասեմ։ Նկարի, ախպեր, ես նկարի, նկարի թող իմանան։ Ես լիավոր տղա եմ, ընդ կայնած եմ։ Սաղ էլ լսում եք։ Մի հատ ասելու եմ, ես պիտի ասեմ։ Երկու, չէ, թեթև հայհոյանք անես չի։ Դե լավ, սենց ասեմ, երկու ոչխարի լակոտ, լավ են տեսնում։ Ականջիս հետևն է ասել, քֆուր տվել, ճիշտ է, ես կուլ չեմ գնացել, ես էլ իրաց եմ քֆուր տվել, բրցել են դեղես գցել, ես չեմ կուլ։ Այ ոչխար, այ անասունի ծնունդն է։ Եթե տղա եք, եթե քեզ հակները յուբ կաչի, եթե շավա, եկեք ձեզ պատասխանը տամ, եթե ուզում եք գողականով էլ պատասխանը տամ։ Հա, երկու ԿԳԲ-ի աշխատող էին, գազաշշով, դեմինը բանով։ Քֆուր են տվել, ճիշտ է։ Դեմքը ֆիքսել եք։ Չէ, այդ մամետ են քաշքշոցի էր։ Ճիշտ է, ես էլ իրաց եմ քֆուր տվել, կուլ չեմ գնացել։ Քաշեցի գցել, ես էլ ասում եմ, եթե տղեկ եք, այ երկու ոչխար Օռլիկի ծնունդ։ Նույն դեպքը իմ եղբորս հետ կատարված, նույն դեպքը, մի րոպե, քուր ջան, ես ասում եմ, նույն դեպքը իմ եղբորս հետ կատարված, ես ինձ հիվանդանոց տարան, ինձ ասացին, որ եղբայրդ գտնվում է հիվանդանոցում, հետո ոստիկանությունը ձեռքերս ոլորելով հիվանդանոցից ես դուրս չէի գա, մինչև իմ եղբորս չտեսնեմ, ինձ ձեռքերս ոլորելով դուրս հանեցին, որի իրավունքների մեջ։